Ես ծանոթ եմ, պատիվ ունեմ իրոք ծանոթ լինելու սրբազանների հետ, եւ Բագրատ Սրբազանը, եւ Միքայել Սրբազանը։ Իմ սիրտը արյունով լցվում է, երբ որ խոսում է Միքայել Սրբազանը։ Այդպես չի, որ ես պարզապես գտնում եմ, որ արժան չեն այդ մարդիկ այդ չափ հուզմունքների։ Արժան լինեն, թե չլինեն, բա Չէ, չէ, դուք հարցրել եք, ձեր հայրենիքն էլ, Միքայել Սրբազանի հայրենիքն էլ տարել են, դուք ուզում եք հավասարակշռ, լավ է անում Միքայել Սրբազանը։ Ես ասում եմ։ Ես գտնում եմ, որ այդ մարդիկ արժան չեն մինչև անգամ մոտենալ Միքայել Սրբազանին։ Եվ ես ցանկանում եմ երկար կյանք եւ առողջություն Միքայել Սրբազանին, եւ եւս մեկ անգամ։